Ինչու եք ընտրելու Սամվել, ինչու եք ընտրելու Սամվել Կարապետյանին, հայրիկ ջան։ Ինչու եմ ընտրելու, որ լավ է։ Սպասելիքները մեծ են նրանից։ Շատ, շատ։ Ես ղարաբաղցի եմ և ուզում եմ, որ Սամվել Կարապետյանը ընտրի և շատ-շատ լավ բաներ եմ ասում։ Հետևում եք քարոզարշավին, իշխանության քարոզարշավին, այսօր բազմաթիվ միջադեպեր են ունեցել։ Ես իմ բաներս ասել եմ կառավարությանը։ Ինքը այնքան չկա, որ Ղարաբաղցու հանդեպ այնքան բաներ ասի։ Ինքը Ղարաբաղցու համար արած չունի։ Մենակ դավաճանել ա, ամեն հարցում դավաճանել։ Ամեն հարցում։